Ոսկե առիթը, ապրիլի 12։ Ես եմ ձեր առաջնորդը։ Զորություն ու օգնություն կստանաք ըստ անհրաժեշտի։ Դուք պարզապես վստահեք ինձ ամբողջովին։ Մի վախեցեք։ Ես ձեզ լսելու ավելի պատրաստ եմ, քան թե դուք ինձ խնդրելու։ Քայլեք իմ ճանապարհով եւ վստահ եղեք, որ օգնություն կստանաք։ Մարդու կարիքը առիթն է Աստծո օգնության։ Ես սիրում եմ օգնել ու փրկել։ Մարդու կարիքը այն ոսկե պատեհությունն է, երբ Աստված թույլ է տալիս, որ մարդու հավատը իրական արտահայտություն ստանա։ Հավատի այդօրինակ արտահայտությունը հենց Աստծո ուզածն է, որպեսզի ցույց տա իր զորությունը։ Հավատը այն բանալին է, որ բաց է անում Աստծո հարստության շտեմարանը։ Իմ հավատարիմ հետևորդներ, դուք կատարելության եք ձգտում, սակայն տեսնում եք ձեր դառը ձախողումները, մինչ ես ձեր հավատարմությունն եմ տեսնում։ Ինչպես որ մայրն է իր զավակի վրայից հանում անմաքուր զգեստը, անկատար գործը, եւ մաքուր զգեստներ հագցնում կատարելություն, իր ջերմ սիրուց մղված, այդպես եւ ես եմ վերցնում ձեր փոքրիկ հավատարմությունը եւ պսակում այն կատարելությամբ։